Kalila Yevdimna, Arakneş. Աղվեսնու թմբուկը. Սովից տանջված աղվեսն անցնում էր մի մարգակետնով։ Հանկարծ ծառի մոտ ընկած մի մեծ թմբուկ է տեսնում։ Քամին ծառի ճյուղերից մեկը թմբուկին էր խփում, և թմբուկն ուժեղ դմփոց էր հանում։ Տեսնելով, որ թմբուկը ոչ միայն մեծ է, այլև հզոր ձայն ունի, աղվեսը մտածում է. Սա հաստատ նաև համեղ միսկ ունենա ու քաղցս կհագեցնի։ Ասում է ու ցատկում թմբուկի վրա, պատառ-պատառ անում, բայց տեսնում է, մի բարակ կաշի է ճանկն ընկել։ Դժգոհ հեռանում է ու ինքն իրեն ասում. Ոչինչ, ուսանելի դաս առա, հսկա մարմինն ու բարձր ձայնը դեռևս ուժի ու հզորության նշան չեն։